Տեղյակի կարծիք, որ այս տարվա հունվարի 1-ին ուժի մեջ մտել ինքնազբաղված անձանց հարկային արտոնությունների մասին օրենքը, որի համաձայն գործունեության շուրջ 23 ոլորտների ինքնաշխատ ներկայացուցիչներ այլևս չեն աշխատելու ստվերային դաշտում, այլ տեղափոխվելով օրենքի դաշտ ազատվում են հարկերից։ Ոչ, տեղյակ չեմ։ Ոչ, տեղյակ չեմ։ Չէ, տեղյակ չեմ։ Ну это лучше народа, для народа. Տեղյակ չեմ։ Չէ։ Տեղյակ չեմ։ Ինչպես եք վերաբերվում այս նոր փոփոխությանը։ Շատ բարի դրացական, բայց ճիշտ ասած չգիտեմ էլ որտեղից կարելի է տեղեկանալ ընդհանրապես։ Իմ կարծիքով հարկերի կրճատումը չի կարող բացասական հետևանքներ թողնել, որովհետև մեր նման զարգացող երկրի համար, մանավանդ բնակչության համար հարկերի կրճատումը ի օգուտ կլինի։ Դրական։ Դե իմանամ որ պատասխանեմ։ Լավ։ Հա։ Թող կրճատվեն, ինչքան շատ ենքան լավ։ Բնականաբար լավ։ Ինչ առաջարկներ ունեք հարկային իրավահարաբերությունները բարելավելու հարցում։ Տեսեք, հարկային դաշտի մասին ես ընդամենը մի բան կասեմ, թող օրինակ վերցնեն Վրաստանից ընդհանրապես, որովհետև այնտեղ տենց այդ կոռուպցիա ասվածը մի քիչ ավելի քիչ է, կեցես Սահակաշվիլին։ Ընդամենը այդքանը, որ մարդկանց բիզնես ոլորտում ավելի տեղ են տալի աշխատելու, ու մարդ գիտի, որ աշխատում է, ինքը իր համար աշխատում, իր հարկերը մոծելու դեպքում ոչ մի բան իրան չի սպառնում, ու ասենց։ Կարելի է գտնել ոսկե միջինը, որպեսզի եւ չտուժվի այդ ոլորտը եւ ժողովրդի համար դրական ինչ-որ կողմեր լինեն։ Միանշանակ ոչ մի բան ասել երևի չի կարելի։ Առաջարկությունը, որ խաղատների հետ կապված ավելի խստացնեն, այո։ Որ մի քիչ ժողովրդին թողեն շնչի։ Ավելի շատ արտունություն տան, թողնեն ստամատոլոգների հարկերը կրեսլոնների հանեն։ Հարկային ոլորտում ամբողջ աշխարհով մեկ մարդիկ շատ հանգիստ գործ են անում։ Մեզ մոտ այնքան մարդ է կանգնում գործարարի գլխին, այնքան, որ այդ գործարարը չգիտի գործն անի, թե դրանց պատասխան տա։ Իսկ ի՞նչ է պետք անել, որ գլխին չմանդեն։ Ինչ է պետք անել, հանգիստ է պետք թողնել, մանավանդ առաջին մի քանի տարին։